Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր մեզ մոտ Երևանում հուլիսի 24-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆոռնիայում, որտեղ մեզ դիտում են Լոս Անջելեսի AABC, Ֆրեզնոյի Նուր եւ Connect to Communication-ի հեռուստատեսություններով դեռ հուլիսի 23-ն է, երեկոյան ժամը 11-ը եւ ինչպես միշտ այս ժամին մենք դուրս ենք գալիս ուղիղ եթեր Եվ ոչ միայն այս ալիքներով, այլև YouTube-յան մեր ալիքներով և Facebook-ով, այնպես որ դուք կարող եք մեզ դիտել նաև այնտեղ։ Ինչպես հիշում եք, օրերս մի շատ հետաքրքիր իրադարձություն տեղ ունեցավ Սփյուռքի կյանքում, նոր մի կազմակերպություն, Հայկական ինքնության քարտը կամ հայ-ID-ն հայտարարեց իր գործունեությունը սկսելու մասին և մենք որոշեցինք, որ այսուհետ մենք այդպիսի հաղորդաշարք ունենանք հայ-ID, որի միջոցով ձեզ կպատմենք հայ-ID-ի բոլոր ուրեմն հնարավորությունների ձեր հարցերին պատասխանելու և բացատրելու համար, թե ինչու պետք է հայերը ամբողջ աշխարհում ունենան այդ քարտը, ինչ հնարավորություններ դա կտա եւ ինչպես կարող է դա համախմբել ամբողջ հայությանը մեկ միասնական համակարգի մեջ։ Եվ այսօր նման բարձրաբանումներ տալու համար ես հեռակապով կապ եմ հաստատել իմ գործընկեր Հայ-ID քարտ կազմակերպության նախաձեռնող խմբի անդամ Connect to Communication ընկերության հիմնադիր տնօրեն Արամ Տեր-Մարտիրոսյանի հետ։ Ողջունում եմ Արամ։ Ողջույն, բարեկամներ, հայրենակիցներ։ Ես կարծում եմ, որ այս հաղորդաշարերի ընթացքում մենք կփորձենք մեր հեռուստադիտողներին բացատրել, թե վերջապես ինչ է այդ հայ-ID-ն, ինչու ենք մենք այդքան ոգևորված այդ հայ-ID-ով, ինչու ենք մենք 3 տարուց ավել շարունակ գրեթե ամեն շաբաթ աշխատանքային խմբով աշխատում, մշակում բոլոր սկզբունքները եւ ինչ պիտի տա հայ-ID-ն մեր հայ հասարակությանը։ Փորձենք։ Եվ սկսենք երևի նրանից այնուամենայնիվ համառոտ բացատրենք ինչ բան է հայ-ID-ն եւ ինչու ենք մենք ուզում, որ հայ-ID-ն ունենան հնարավորին չափ շատ մարդիկ աշխարհում։ Մեր պատկերացմամբ հայ-ID-ն դա Սփյուռքում հիմնականում ապրող հայերի հայկական ազգային ինքնության վկայականն է։ Այն ազգային պատկանելության եւ հպարտության խորհրդանիշ պետք է հանդիսանա։ Աշխարհասփյուռ հայերի համար ուժի մարմնավորում պետք է լինի, այսինքն դա որպես այսպես իր հոգեբանական իմաստով դա պետք է լինի։ Ես միշտ պատկերացնում եմ այսպես հուզական ձևով, որ ամեն հայ երեխա ծնվելուց Սփյուռքում հայ մայրը կամ հայրը առաջին երեխային կերակրելուց հետո առաջինը պետք է միացնի հեռախոսը կամ կոմպյուտերը եւ իր զավակի համար ձեռք բերի այդ ինքնության քարտը, հայկական ինքնության քարտը եւ մենք ամբողջ, այսպես ասած, ազգովի ուրախանանք, որ եւս մեկ հայ է ծնվել։ Բայց որպես առարկա, որպես մասնիկ, այսինքն դա զուտ այս քարտի մասին է խոսքը, որը դատարկ է հիմա, մենք աշխատում ենք ծրագրավորման վրա այս քարտի, ինչպես տեսնում եք, ունի չիպ, ինչպես ասում են, իրականում սա բավականին բարդ տեխնոլոգիա է, ինքը կոմպյուտեր է մեջը եւ այս քարտը ուրեմն հանդիսանալու է հայերի Սփյուռքում ապրող հայերի ինքնության քարտ, իհարկե ձևավորված վիճակում, երևի որպեսզի ավելի հասկանալի լինի մի քանի մեկ վարքյանով ես ուրեմն ցույց տամ, թե մենք էկրանս շեյր անեմ թե մոտավորապես ինչ տեսք է ունենալու այս քարտը, կարծում եմ ձեր էկրանների վրա երևում է, չիպը այստեղ պրոգրամ պետք է լինի եւ սա պետք է լինի մեր ամբողջ Սփյուռքի ապրող հայության ինքնության քարտը։ Սրանով մենք
unique ձևով միանշանակ կարող ենք ամեն հային տարբերակել, որպեսզի այս քարտի միջոցով մենք կարողանանք կազմակերպել ուրեմն ընտրություններ, հանրահավաքներ, հարցումներ եւ այսպիսով Սփյուռքի հայությունը կմասնակցի ամբողջականությամբ կմասնակցի եւ որոշումներ կկայացնի Սփյուռքի հայության ուրեմն կարիքների համար։ Սա է ուրեմն հայ ID քարտի հիմնական տեսքը, որ մենք շուտով երևի սկսենք սրա հետ աշխատել, բայց եւ ուզում եմ ես անպայման ստեղ ամենակարևոր ուզում եմ ներկայացնել, թե մենք ինչի ենք հասնելու այս քարտի միջոցով, ինչպես նշեցի, սա ուրեմն մենք ստեղծվել առաջիկա ամենակարևոր նպատակներից մեկը դա Սփյուռքի հայկական խորհրդարանի ստեղծումն է։ Մենք ցանկություն ունենք այս քարտի միջոցով մեկ ձայն, մեկ մարդ, մեկ ձայն սկզբունքով ընտրությունների ժողովրդավարական ընտրությունների միջոցով ստեղծել ամբողջ Սփյուռքի խորհրդարան։ Այս երևի ավելորդ այսինքն մեր հայրենակիցները կարծում եմ հասկանում են թե ինչ քաղաքական եւ տնտեսական ուժ կարող է այս խորհրդարանը իրենից ներկայացնել, իհարկե կարելի է այդ մասին խոսել, բայց կարծում եմ ինքնստիկյան դա հասկանալի է, բայց այնուամենայնիվ սա կլինի մեծ նաեւ ֆինանսական աղբյուր։ Արամ, ես առաջարկում եմ արա կետ գնանք այսպես առանձին բացատրելով նախ եւ առաջ սիրելի բարեկամներ խնդիրն այն է որ դուք բոլորդ էլ տեղյակ եք որ ընդհանրապես Սփյուռքը ինքը շատ բազմաշերտ է տարբեր կազմակերպություններ կան եւ վերջիվերջո այդ կազմակերպությունների մեջ ցավոք սրտի ներգրաված է Սփյուռքի տարբեր գնահատականներով 3-ից 5%-ը։ Այսինքն, եթե այսպես ըստ էության վերլուծենք, Սփյուռքի հիմնական զանգվածը ինքը որևէ ձևով ներգրաված չէ որևէ կազմակերպության, որևէ ուրեմն կազմակերպչական կառուցվածքի մեջ։ Եվ երբ որ մենք խոսում ենք Սփյուռքը ներկայացնելու մասին կամ Սփյուռքի անունից հայտարարություններ անելու կամ համահայկական հարցումների ձևով ինչ որ բաներ ներկայացնելու իմաստով, այստեղ մենք կանգ ենք առնում նրա առաջ, որ մենք մեծ հաշվով այդպես խոսել չենք կարող, քանի որ ոչ ոք չի հարցրել, թե ինչ է ուզում այն քաղաքացին, որը ներգրաված չէ այս կամ այն կուսակցության մեջ, այս կամ այն կազմակերպության մեջ։ Եվ այս իմաստով այս քարտը Արամը շատ ճիշտ ներկայացրեց, որ նա հնարավորություն է տալիս նախ եւ առաջ ներգրավելու Սփյուռքի այսպես կոչված լուր մեծամասնությանը, մենք այդպես ենք անվանում այն մարդկանց, ովքեր Սփյուռքում են, ապրում են, ունեն ուրեմն հայրենիքի նկատմամբ հայրենասիրական զգացմունքներ, իրենց հայ են համարում, բայց այնուամենայնիվ նրանց ոչ ոք չի լսում։ Այս իմաստով ձեռք բերելով Սփյուռքյան այս հայկական ինքնության քարտը մարդիկ հնարավորություն կունենան համակարգվել, բայց այստեղ Արամ հարց է առաջանում եւ արդեն մենք մի քանի այդպիսի հարցեր ստացել ենք շատ լավ։ Իսկ եթե մենք այնուամենայնիվ մտնում ենք էկրանին երևացող հայ ID org հասցեով եւ գրանցում ենք հայ ID քարտ ստանալու համար։ Ну մեր բացատրությունների մեջ այնտեղ մենք ասում ենք որ քարտը դուք կստանաք փոստով եւ այլ բայց ինչքանով են իրենք վստահ լինելու որ այդ տվյալները որոնք իրենք մեզ հաղորդում են իսկ մենք ուզում ենք այնտեղ իմանալ տվյալներ եւ նրանց մասնագիտության մասին եւ նրանց հայկական ծրագրերում ներգրավելու ցանկության մասին կրթության մասին եւ այլն որքանով են այդ տվյալները լինելու պաշտպանված Շատ լավ, միայն ես երկու բառով ուզում եմ Տիգրան ջան, սա շատ կարևոր է նշել, դուք ասացիք, որ 3-ից 5% Սփյուռքի ուրեմն մարդիկ տարբեր կազմակերպություններով մասնակցում են, բայց պետք է նշել, որ այդ 2-ից 5% այսպես ասած մի հսկայական աշխատանք է կատարում Սփյուռքում,
այս ամբողջ տարիներին այդ կազմակերպությունները, կուսակցությունները, որոնց երեք կազմակերպության անդամ միաժամանակ ես եմ եւ վարչության անդամ եմ երեք կազմակերպությունների HIID, հայ ինժեներների եւ գիտնականների ընկերակցության, Geopolitical Club, այսինքն մենք մեր աշխատանքից հետո նվիրվում ենք այս ազգապահպան, զարգացման աշխատանքի եւ հսկայական աշխատանք ենք կատարում։ Այսինքն HIID-ին երբեք չի գալիս, որպեսի այն բանը որ սփյուռքը քիչ գործ է անում կամ բան, բայց այլ գալիս է օգնելու այդ կազմակերպություններին եւ համար լրելով ավելի անդամներով եւ ավելի շատ գործաներ։ Եթե այդ 3-ից 5%-ը պատկերացեք, սարքեք 30-ից 40%, 60-ից 80%, այդ դա մի հսկայական աշխատանք կլինի։ Սա շատ կարևոր է նշել, որովհետեւ մենք չենք փորձում փոխարինել կամ ինչ որ ձևով գտնում ենք, որ այդ կազմակերպությունները աշխատանք չեն կատարել, մեզ նոր կազմակերպություն է պետք եւ այլն, ոչ, դա չի նպատակը, այդ կազմակերպությունները հսկայական աշխատանք են կատարել եւ կատարում են, սա գալիս է հավաքակելու այդ բոլոր կազմակերպությունների ուժերը եւ ավելի շատ անդամներ հավաքագրելու Սփյուռքում եւ ավելի արագ եւ ավելի լավ ձևով այս հայապահպան եւ հայանվեր գործերը Սփյուռքում կատարելու համար։ Սա զուտ, որպեսզի սխալ չհասկացվի, մեկ-մեկ մեզ հարց են տալիս, թե ինչն էր վատ Սփյուռքում, ով ինչն էր սխալ անում, որ այս կազմակերպության կարիքը կա, սա ոչ մի այդպիսի նպատակ չունի, մեր նպատակը զուտ, ուրեմն այս բոլոր կազմակերպություններին եւ անհատներին հավաքական ուժ ստեղծելն է։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն ինֆորմացիային, որ այս քարտի համար տրվում է, ես ուրեմն ցույց տվեցի այս քարտը, որը ինչ այլոց ասեմ, որ սա նույն նրանց ովքեր ավելի տեխնիկապես որոշ քանակությամբ որոշ չափով ծանոթ են, այս նույն քարտը օգտագործում է այսօրվա մոբիլ հեռախոսների մեջ, SIM քարտ է դրան ասում, այսինքն այդ SIM քարտն է, որ միանշանակ այդ հեռախոսի համարը տվյալները պահում է, այս նույն ինֆորմացիան է, սա ուրեմն գաղտնագրված է, շատ բարդ գաղտնագրում է սրա մեջ, իր նպատակ ամբողջությամբ գաղտնագրումն է, այսինքն հնարավոր չի, գործնականորեն հնարավոր չի այն վերարծացել եւ բավականին մեծ աշխատանք եւ մեծ ֆինանսներ պետք է ծախսել այդ ուրեմն ինֆորմացիան վերարծացելու համար։ Բայց նույնիսկ եթե այդ քանակությամբ աշխատանք արվի եւ այդ ինֆորմացիան մենք մի այնպիսի ինֆորմացիա չենք պահում, որ ինչ որ գումար կարժենա կամ որևէ բան, ես ուրեմն եթե կարելի է մի քանի էդի նույնիսկ նորից իմ էկրանը ձեր հետ կիսեմ եւ հենց միանգամից մեր ուրեմն ֆորմայի վրա ցույց տամ, թե իրականում մենք ինչ ինֆորմացիա ենք հավաքում, ուրեմն աչքի գույնը, բոյը եւ այլն այս բաները, սրանք ուրեմն պարտադիր են, որովհետեւ մենք ուրեմն ստեղծում ենք Global Platform ID card, այսինքն գոյություն ունի միջազգային ID քարտերի ստանդարտ, սա ուղղակի ինչ որ մի քարտ չի եւ այս ստանդարտի համապատասխան մեր այս քարտը կարող է միջազգային տարբեր երկրներում անցնել տարբեր նպատակների համար, ընդհանուր միջև սահմանները անցնելու եւ այլն հետագայում, բայց իր ուրեմն չափանիշները պահելու համար global platform, այդ security platform-ի ուրեմն անհրաժեշտ է ուրեմն աչքի գույն, մազի գույն, քաշը եւ այլն եւ այլն։ Եվ սրանք այնպեսի մի գաղտնի բաներ չեն, որ այսօր Facebook-ի վրա դուք կամ որևէ մեկը ձեր նկարը տարածելուց շատ հանգիստ որևէ մեկը կարող է այդ ինֆորմացիան վերցնել եւ դրա համար միլիարդավոր դոլարներ ծախսել եւ այս ինֆորմացիան հանել չկարծում եք կարիք չլինի։ Դրանից բացի ուրեմն հասցեն, որովհետև շատ կարևոր է այս Սփյուռքի խորհրդարանին ընտրություն կատարելու համար այս կարտապանները պետք է գտնվեն Սփյուռքում եւ սա շատ կարևոր դրույթ է մեզ համար, որովհետև մենք գտնում ենք, որ Հայաստանի եւ Արցախի հանրապետության մեր հայ բնակիչները ներկայացություն ունեն խորհրդարաններ եւ իրենց ձայնը ընտրությունների մեջ ուրեմն կատարել են եւ իրենց երեսփոխանները իրենց ձայնը հասցնում են։ Իսկ Սփյուռքում մենք դա չունենք եւ սա պետք է լինի այդ ուրեմն ձայնը մենք պետք է կարողանանք ընտրել մեր խորհրդարանը, մեր ընտրյալներին, որոնք Սփյուռքի անունից կկարողանան խոսել եւ այդ
մարդիկ պետք է բնակություն հաստատեն Սփյուռքում։ Դրա հետ մեկտեղ ուրեմն ոչ պարտադիր ինֆորմացիա մենք վերցնում ենք, մենք կարծում ենք, որ սա շատ կարևոր է եւ հետագայում ուրեմն մենք ուզում ենք իմանալ թե պահպանել, այսպես ասած, թե որտեղից են մեր հայրենակիցները, այսինքն մեր պատմական հայրենիքում որտեղից ենք, ոնց որ մեր ժողովուրդն է ասում, որտեղացի եք, եւ որպեսզի մեր վերջնական, հիմնական եւ նպատակը ամեն դեպքում երևի հայրենադարձությունն է, հայրենիք վերադառնալն է եւ մենք ինչ որ ժամանակ մեր սերունդները ապագան պետք է իմանան թե որտեղից են եղել իրենց նախնիները եւ սա ոչ պարտադիր է ուղղակի մենք ցանկություն ունենք սա պահպանելու եւ իմանալու որտեղից է եւ միմյանց գտնելու համար եթե ես հաջընցի եմ շատ կուզենամ գտնել այլ հաջընցիների եւ այլն եւ այլն նաեւ մեր համար ուրեմն ինչ մասնագիտություն ունեն ինչ կրթություն ունեն եւ այլն այս տվյալները որի միջոցով մենք ուզում ենք ստեղծել մի համակարգ որտեղ որևէ գործողություն կատարելու համար մեզ եթե անհրաժեշտ են գիտնականներ, ինչ-որ մասնագետներ կամ որևէ մասնագետներ, այդ մասնագետները իրար կարողանան գտնել եւ ինչ-որ աշխատանքներ ծավալել այդ ուղղությամբ, դրա լավ չեմ որևէ ուրեմն մենք բազմիցս որպես հայ ինժեներների գիտնականների ընկերակցություն տարբեր պրոյեկտների համար ամբողջ աշխարհում մասնագետներ ենք ման գալիս, միշտ դժվարություն ենք ունենում, այս ձևով մենք կարողանանք շատ հեշտությամբ օրինակ գտնել այդ մասնագետներին որևէ պրոյեկտների համար։ Ինչպես տեսնում եք, ինֆորմացիան մի այնպիսի գաղտնի եւ այլն բան չի, որ մարդիկ այդքան ուրեմն չարչարվեն եւ այդ ինֆորմացիան դուրս անեն։ Եվ վերջիվերջո ամենակարևորը մեր դրույթների մեջ, որ դրույթները դրանք այն պրինցիպներն են, որոնք փոփոխման ենթական չէ, բացի ուրեմն հանրակրվեի ամբողջ անդամների քվեարկությամբ ուրեմն այնտեղ գրված է որ այս տվյալները երբևիցե չպետք է վաճառվեն կամ դուրս հանվեն եւ հայ-ID-ից դուրս որևէ բանի համար օգտագործվեն եւ սա շատ կարեւոր է որովհետեւ մեր հայրենակիցներից շատ քչերը գիտեն որ եթե դուք գնում եք բանկում հաշիվ եք բացում տուն եք գնում մեքենա եք գնում որևէ ֆինանսական այդ ձեր ինֆորմացիան ուրեմն դրվում է եւ վաճառվում է եւ այսօր 10 սենտով մոտարապես կարելի է այդ ինֆորմացիան գնել So այդ երեք պրինցիպներից ելնելով, այսինքն ինֆորմացիան շատ այնպեսի մի գաղտնի ինֆորմացիա չէ, որի համար կարիք լինի ուրեմն այդ միլիարդավոր դոլարներ ծախսել այս քարտից ինֆորմացիան հանել եւ մեր database-երից հանել, այդ encryption-ը մենք կրկնակի ուրեմն encryption ենք անում, այսինքն ամեն անձնական տվյալ encrypt է եղել եւ ընդհանուր ամբողջ database-ն է encrypt եղել։ Սա համարյա թե անհնար է գործնականում եւ դրանից հետո ամենակարևորը մեր դրույթներում դրված է, որ այս տվյալները երբեք չեն վաճառվելու, չեն բացվելու, այնպես որ սա ամենա secure, ամենա տեղն է, որ ձեր տվյալները կարող են մնալ։ Դա հարցին երկար այդպես պատասխանել։ Շատ լավ։ Արամ, դուք ես կուզենայի լրացնել ձեր ասացին այդ կազմակերպությունների հետ, Սփյուռքի մյուս կազմակերպությունների հետ եւ ուզում եմ ասել հետեւյալը, որ այս նախագիծը ենթադրում է, որ այս քարտի գործածությունը կսկսի բոլոր այդ կազմակերպություններին բերել որոշակի ֆինանսական գումարներ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայկական ինքնության քարտ HiID կազմակերպության նախաձեռնող խմբի անդամ Connect to Communication ընկերության հիմնադիր տնօրեն Արամ Տեր-Մարտիրոսյանի հետ։ Արամ, նախորդ բաժնում ես հիշատակեցի, որ այս քարտի գործունեությունից շահելու են գրեթե անխտիր բոլոր հայկական կազմակերպությունները։ Մենք ընդհանրապես սովոր ենք, որ գումարները առաջանում են հայկական, համահայկական եւ ինչ որ բարեգործական նպատակների համար հանգանակությամբ։ Ինչպես է նախատեսում կոտրել HiID-ին այս ավանդույթը, ինչպես է որտեղից են առաջանալու նման հսկա մեծ ծրագրի համար ֆինանսներ եւ ինչպես են շահելու այդ ամենից այլ հայկական կազմակերպությունները։ Այո, ուրեմն մենք ասեմ, որ ինչ-որ նորարարություն գյուտ չեն կարել, սա Ամերիկայում ընդունված ձևաչափ է, մեր հայրենակիցները Ամերիկայում կամ աշխարհում երևի գիտեն նմանատիպ affinity network-ներ են կոչվում սրանք,
եւ այսպիսի ընկերություններ Ամերիկայում ծանոթ է AAA 3A այդ կազմակերպությունը AARP որ ուրեմն retirement այսին թոշակի գնացածների կազմակերպություն եւ այլն ուրեմն այս կազմակերպությունները հավաքական խումբ ստեղծում են ուրեմն collective bargaining power անգլերեն ասում են հավաքական սակարկելու ուժ եւ այսպեսով մենք կարողանում ենք տարբեր ընկերությունների զեղչեր վերցնել այդ զեղչերը դու պատկերացրեք ասենք որևէ հեռախոսի ընկերությունից ձեռքի հեռախոսի ինտերնետի ընկերությունից մենք կարող ենք ասենք վերցնում ենք զեղչեր մեր անդամները որ այս քարտով կարող են օգտվել կամ ասենք ինշորանսներ տարբեր մենք Ամերիկայում գնում ենք սկսած medical insurance-ից, տան, չգիտեմ, աշխատանքի, կյանքի եւ այլն այս բոլոր ապահովագրությունները եւ բոլոր բնակարաններից շուտ նաեւ ընդհանուր միջև Amazon-ից առևտուր անելուց եւ խանութներից, ռեստորաններից օգտվելով, կինոներ գնալով եւ այլն ճանապարհորդելով, ինքնաթիռի տոմսեր եւ այլն։ Մենք արդեն բավական քանակությամբ այսպիսի ընկերությունների հետ խոսել ենք եւ մոտարապես ուրեմն պատկերը այսպիսին է ինչպես որտեղից են գոյանում այդ գումարները ուրեմն մենք ստեղծում ենք կարողանում ենք վերցնել մոտավորապես 10% զեղչ այսինքն եթե դուք պետք է ինչ-որ մի բան առնեիք $1000-ով կարեք $900 մենք դրա փոխանեն ուրեմն 10% զեղչ եք վերցնում ես մի փոքր սխալ ասեցի ուրեմն այդ 10% զեղչը մենք բաժանվում է ուրեմն կեսը միանգամից գնում է կարտապանին մեր հայ-ID անդամներին այսինքն այդ $1000-ից ապրանք իրենք առնում են $950-ով միանգամից $50 իրենց գրպանում է ավելանում ուղղակի հայկական ինքնության քարտի ուրեմն անդամ լինելով իսկ մյուս $50 բաժանվում է ուրեմն HID կազմակերպության եւ այն կազմակերպությունների միջեւ որ այդ անդամը որոշել է իր նվիրատվությունը գնա օրինակ ես լինելով ասենք հայ ինժեներների եւ գիտնականների ընկերակցության անդամ կասեմ որ այսինքն այդ $50 կեսն էլ $25 գնա ասենք հայ ինժեներների գիտնականների ընկերակցությանը սա երկու նպատակ ունի առաջինը նա է որ այդ կազմակերպությունները մենք գտնում ենք որ այս մեր կազմակերպությունները մեծ աշխատանք են տանում եւ այդ կազմակերպությունները ավելի ճիշտ կարող են այդ գումարը ծախսել տվյալ իրենց պրոյեկտների վրա օրինակ հայ ինժեներների գիտնականների ընկերակցությունը դա կարող է մեր պրոյեկտները որ ասենք երիտասարդների գիտության մաթեմատիկայի ինժեներիկի հանդեպ սեր դաստիարակելու համար մենք դա օգտագործենք եւ այլն տարբեր կազմակերպություններ ավելի մոտիկ լինելով ժողովրդի եւ ավելի լավ իմանալով իրենց գործունեությունները կարող են շատ ավելի մոտիկից շատ ավելի լավ աշխատանք տանել իսկ այդ ուրեմն 2.5%-ը կամ իմ օրինակում մնացած $25 գալիս է HID-ին այս կազմակերպությանը, որը հավաքվում է, նախ ֆինանսավորում է շատ քիչ քանակությամբ մաքսիմում 15%-ը դրա կարող է գնալ, այսինքն այդ HID-ի եւ հայկական սպյուրքի համագումարի պարլամենտի ստեղծմանը եւ դրանից գոյանում է շատ մեծ գումարներ, որոնք այսինքն արդեն այդ պարլամենտը եւ այդ կորոշեն թե որտեղ է ծախսվելու տվյալ դեպքում կամ կլինի սպյուրքում դպրոցներին ֆինանսավորելու դպրոցներ բացելու ինչպես նաեւ հայրենիքում տարբեր եւ տարբեր նպատակների համար այսինքն շատ Ես առաջարկում եմ որպեսզի մեր հեռուստադիտողները պատկերացնեն թե ինչ գումարների մասին է խոսքը պատկերացնենք որ մենք կարողացել ենք ուրեմն ներգրավել կազմակերպության մեջ մոտավորապես 100,000 հոգի, այսինքն 100,000 քարտապան ունի HID քարտը։ Ինչ գումարների մասին է խոսքը։ Ես մենք ուրեմն այսպես ասած projection արել ենք այդ ուղղությամբ եւ զարմանալի մեծ քանակությամբ գումարներ են լինում, հսկայական գումարներ 100,000-ի դեպքում դա ուրեմն տարեկան կանի մի քանի $100,000 մի քանի $100 միլիոն շատ կներեք մի քանի $100 միլիոն լեզուս էլ չի պատտվում որտեղ այդ projection-ները անելուց հետո այդ գումարները որ տեսնում ես բավականին ողջևորվում ես այսպես ասած դա միլիոններ են ես էլ ասեմ որ 2 միլիոն
աշխարհով մենք անդամ հայ-ID անդամ ունենալու դեպքում 1.5 միլիարդ եկամուտ կլինի հայ-ID-ի համար միայն դա նշանակում է որ 1.5 միլիարդի չափել կգնան հայկական մյուս կազմակերպություններին եւ դա նշանակում է որ 3 միլիարդի չափել ուրեմն օգուտ կունենան մեր կարտապանները իրենք այդ զեղչերից օգտվել այսինքն հսկայական գումարներ են որովհետեւ իդեալકે չեմ ուզենա ավելի մանրամասնել, բայց սրանք բաց projection-ներ են, սրանք կարող ենք ցուցադրել եւ անել, ուզում եմ ասել գումարները հսկայական են, այսինքն մենք ամեն տարի, եթե մենք ընդունում ենք որ 6 միլիոն հայություն ունենք Սփյուռքում, մենակ Սփյուռքում, ուրեմն ստեղից ելնելով մոտավորապես 10 միլիարդի չափ գումար թողնում ենք, այսպես ասած, սեղանին, չենք օգտագործում մեր նպատակների համար, հսկայական գումարների մասին։ Արամ, ես ուզում եմ անպայման այստեղ ավելացում կատարել, լրացնել, որ հետևյալը սովորաբար գումարները, երբ որ հավաքում էինք մեծ կամ փոքր, մենք հավաքում էինք մեր գրպանից։ Տվյալ դեպքում կարծես թե հայկական պրոյեկտների համար վճարում է բիզնեսը եւ ոչ միայն հայկական բիզնեսը։ Այո, ես ասեցի Amazon եւ այլն տվյալ մենք արդեն ուրեմն կապնվել ենք ուրեմն հյուրանոցների հսկայական շղթաների հետ ամերիկյան, արտասահմանյան եւ շատ ավելի քան 10% զեղչեր են ուրեմն իմիջիայլոց այդ բնակավարում զեղչերը շատ ավելի շատ են հասնում են 30-40%-ների ինքնաթիռի տոմսերի ռեստորանները եւ այլն դա 10%-ը դա մինիմումներ ուզում ասեմ այո սա ամբողջ ոչ միայն հայկական խանութները կամ այդպիսի կազմակերպություն նույնպես ասենք իրենց այդ զեղչերը տրամադրելով մեր հայրենակիցներ ավելի մեծ հաճույքով կգնան այդ հայկական խանութից առևտուր կանեն քան թե կողքի ամերիկյան մեծ խանութից եւ բայց ընդհանուր առմամբ այո դա շատ ճիշտ նկատեցի սա մեծ ընկերությունների եւ մանր եւ մեծ ընկերություններից եւ ոչ միայն հայկական առաջացած հսկայական գումարներ են Արամ, մեզ այստեղ հարցեր են տալիս եւ շատ են տալիս նման հարց, իմիջիայլոց ես կուզենայի, որ մենք անդրադառնանք այս հարցի պատասխանին, որ հայերը միավորելու փորձեր շատ են եղել աշխարհում եւ միջև հիմա կարծես թե ոչ մի այդպես հաջող փորձ, որպես այդպեսին որ հարատևի չկա։ Ինչ է կարծում, ինչու ենք մենք համոզված, որ այս մեկը մենք հաջողելու ենք։ Շատ բարդ հարց եք տալիս, նաև ասեմ, որ այո, սա շատ բարդ աշխատանք է, ինչպես մեր կազմակերպության ճերմենը Սասունյանը միշտ կրկնում է, որ եթե սա հեշտ լիներ, արդեն վաղուց արված կլիներ, ինքը ինստինկտիվական շատ բարդ աշխատանք է, բայց այնուամենայնիվ նշեմ, որ կան հիմա այն նախադրյալները, որը շատ մեծ հնարավորություն կտա սա անելու։ Նախ եւ առաջ մեր ժողովուրդը միշտ այդ միավորման հավաքական ուժի ցանկություն ունեցել է։ Մենք ուսումնասիրել ենք այդ բոլոր ուրեմն նախաձեռնությունները հայկական համագումարի միավորվելու հավաքական ուժ ստեղծելու սկսած 16-17 թվականից հենց Եղեռնից հետո աշխարհասփյուռ հայությունը սկսել է այս գործունեությունը։ Այսինքն մենք միշտ ունենք այդ ձգտումը կա, ցանկությունը կա, դա ամենամեծ նախադրյալն է, որ կարծում ենք բայց այստեղ կա մի նորություն, որը մեր հայրերը, պապերը չեն ունեցել, այս տեխնոլոգիայի զարգացումը շատ մեծ հնարավորություն է ընձեռել։ Դուք պատկերացրեք, եթե մենք ընտրություններ ուզենայինք անել սրանից շատ չհեռանանք 30 տարի առաջ, ապա ամբողջ աշխարհում մենք ընտրատեղամասեր պետք է հիմնեինք, այդ հաշվեինք եւ այլն, դա ամեն ինչ հսկայական աշխատանք էր եւ կարծում եմ անհնար աշխատանք էր։ Իսկ այսօր ուրեմն այս քարտի միջոցով ես ցույց տամ, ասենք մոտարապես ինչ ձևով կաշխատի այդ ընտրությունը, կունենաք ձեր ուրեմն մոբայլ հեռախոսը, քարտը մոտեցնելով հեռախոսին, սա 3 տարվա Samsung հեռախոսն է իմ, այսինքն նորություն չէ։ Եթե տեսնում եք քարտը ճանաչեց, այս տակի տվյալները, այսինքն քարտից հեռախոսը կկարդա, ձեր ինքնությունը կապացուցվի այս քարտի միջոցով եւ դուք կարող եք միասնյա ընտրություն անել աշխարհի որևէ տեղում գտնվելով։ Սա
մի նորություն է, որ հնարավորություն է ձեռնել եւ մեզ հույս է տալիս, որ մենք սա կարող ենք անել։ Նրանք ովքեր հեռախոս չունեն եւ չեն ուզում ունեն այսպիսի ուրեմն device-ներ կան, եթե սեղմեմ ձայնը երևի արդեն երևում է, ճանաչում է, ինչպես նաեւ ինքը կարող է Եվ ձեր ինքնությունը ապացուցելուց հետո դուք կարող եք ընտրություն անել, առևտուր անել, ամեն ինչ այս անել, որ սա ուրեմն միանձնյա ձեր ինքնությունը ապացուցող տարբերակ։ Այսինքն լինելով բոլորս ծանոթ ենք այս social media կոչվող սոցիալական կայքին եւ այլն, սա նորություն է, վերջի 10 տարվա ընթացքում ստեղծված հնարավորությունները, նաեւ այս քարտային համակարգերը որ հնարավորություն են ձեռնում ավելի մեծ հույս են հավատում, որ շատ ժրաջան ծանր աշխատանքի միջոցով եւ մեր ամբողջ ժողովրդի օգնության միջոցով մենք այսօր հնարավորություն ունենք այդ մեր դարավոր երազանքին հասնելու համար։ Շատ լավ, Արամ, ես տեսնում եմ, որ մենք հեռախոսազանգեր ունենք։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը HiID, հայկական ինքնության քարտ կազմակերպության աշխատանքային խմբի անդամ Արամ Տեր-Մարտիրոսյանի հետ եւ ինչպես ես խոստացա, այս հատվածում մենք կպատասխանենք նաեւ ձեր հեռախոսազանգերին, չնայած մենք երևի ավելի շատ պատմելու բան ունենք, բայց եթե հարցեր են առաջանում, մենք պատրաստ ենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Դուք եթերում եք, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ, դեր հուդամասուլական ID քարտերով ստիքտին հետ քաշեք գնա։ Մեր անխոչ Տիգրան Ոսկերչյանը միշտ գծի վրա է, բայց ոչինչ։ Եվ այսպես, Արամ, մենք ունենք փաստորեն հայկական ինքնության քարտի այդ կոնցեպտը, որի վրա աշխատել ենք ավելի քան 3 տարի։ Դուք կարող եք բացատրել, թե ինչու դուք ինքներդ հավատացիք այդ քարտին։ Շատ լավ հարց է։ Ես երկար տարիներ Տիգրան քո հետ միասին մենք այս մասին խոսել ենք, իհարկե առաջնակարգ մենք նպատակ ունեինք միջհայկական, այսպես ասած, կապ ստեղծելու նպատակ կար, դուք հիշում եք մանավանդ ձեր Սփյուռքի նախարարությունում աշխատած ժամանակ այս նպատակը մենք փորձեցինք հետապնդել, բայց չստացվեց, այն ժամանակ այս Skype եւ այլն այդպիսի բաներ շատ չկային եւ մենք մտածում էինք, որ շատ լավ կլինի, որ հայերը ներքին կապի հնարավորություն ունեն, վիդեո, ձայնային եւ հաղորդումների, նորությունների կապի ուրեմն հնարավորություն լինի։ Սա երևի առաջին էտապն էր։ Երկրորդ էտապը ձեր առաջարկած այդ ID քարտի գաղափարն էր, որ դուք Ամերիկայում եք գտնվում, իհարկե ես սկզբից չէի ուզում համաձայնվեի, որովհետև կարծում էի, որ մարդիկ չեն ուզենա եւ այնքան էլ չէի մտածել խորացրեցինք նաեւ այս զեղչային համակարգը, որի միջոցով տեսանք, որ եւ կատարեցինք այդ ուրեմն հետազոտություններ եւ տեսանք, թե ինչ գումարների մասին է խոսքը եւ սա գումարելով նրան, որ Հարութ Սասունյանը նաեւ առաջարկեց հայկական պարլամենտի, Սփյուռքի պարլամենտի ստեղծումը, այս երեքը իրար հետ կարծում եմ դարձավ հիմնակար եւ դարձավ նպատակ եւ սա կարևոր զինվորագրվելու գործ եղավ մեզ համար եւ մենք ինչպես ասեցիր 3 տարի քրտաջան աշխատում ենք ամեն մանրուքը ուսումնասիրում ենք եւ այս ուղղությամբ ուսումնասիրել ենք ներողություն եւ այս ուղղությամբ ուրեմն ամեն անկյուն այսպես ասած նայելով ստեղծեցինք այս ամբողջ համակարգը։ Ես ուզում եմ շատ կարևոր բան ասել, այստեղ մենք նախաձեռնող խումբ ենք հանդիսանում, այսինքն այս համակարգը պետք է ժողովուրդը ընտրի այս համակարգը տանողներին։ Մենք ուղղակի նախաձեռնող խումբն ենք, երբ որ լինի առաջին ընտրությունները, մենք դուրս ենք գալու եթե մեզից ոմանք իհարկե ցանկանան ընտրությունների մասնակցել եւ հաղթել եւ կդառնան հայ խորհրդարանի անդամ, բայց մենք զուտ նախաձեռնող խումբն ենք։ Սա մենք չենք անում, որ սա մեզ է մնալու եւ այլն, այսինքն մենք այդպես էլ գրվել է երկրորդ ուրեմն ընտրություններից հետո մենք դուրս ենք գալիս, այսինքն առաջին ընտրությունները մնում ենք, որ
որպես ոչ թե ընտրյալներ, այլ որպես նախաձեռնող խմբի անդամ եւ երկրորդ ընտրությունից հետո մենք այլևս մեզ փոխարինում են ընտրվածները ուզում ասեմ մենք սա զուտ նախաձեռնող խումբն ենք եւ նպատակ չունենք նպատակային չի որ սա ստեղծվելու է եւ մենք ցմա պետք է սա ղեկավարենք կամ որևէ բան այլ սա պետք է մենք ստեղծելու ենք տալու ենք ժողովրդի ընտրյալները սա շարունակեն այս սա շատ կարեւոր է երկրորդը այստեղ ես ուզում եմ այդ զանգից էլ հենելով երկու բառով ուզում եմ բացատրել որ ժողովուրդ սա չի նշանակում որ զուտ այստեղ տեսակ թե քիչ քանակությամբ ինֆորմացիա է զետեղված այսինքն սա այն համացանցում շրջող ոչ մի կապ չունի այդ մարդկանց ձեռքերի մեջ ես իմ չիպեր դնելու եւ այլն այդ անիմաստ խոսակցությունների հետ սա զուտ քարտ է առանձին ձեր driver license-ի վարորդական իրավունքի նման, credit card-ի նման եւ այդքանը, այսինքն խնդրում եմ այդպես հիմար բաներով մի ժամանակը մի վերջ Շատ լավ Արամ եկեք այսպես էլի ինչ պետք է անի հայրենասեր հայը որը որ ոգևորված է այս համախմբման հնարավորությունից որոնք են իր քայլերը Ինչպես ինքը պիտի ստանա այս քարտը, ինչպես պիտի օգտագործի այս քարտը, մի խոսքով եկեք դրա մասին խոսենք։ Շատ լավ, մենք իմիջիալից առաջի մեր, այսպես ասած, press release-ից հետո զարմանալի մեծ քանակությամբ դրական ուրեմն արձագանքեր ստացանք, մեծ քանակությամբ մարդիկ կապվեցին, մեզ սա շատ ոգևորիչ է մեզ համար, իհարկե դու անում ես, հավատում ես, բայց մինչև չես տեսնում ժողովրդի ուրեմն ժողովրդի reply այսինքն չես հետա պատասխանը չես կարողանում միջև վերջ համոզված ես բայց սա կարելի ասել 100-ից 100 դրական ուրեմն շատ ոգևորված եւ մարդիկ զանգում են թե ինչպես կարող են օգնել անել օգնության հարցը հետեւյալն է ես կարծում եմ նրա առաջի հերթին երևի ցույց տվեցի ուրեմն application-ը, որի միջոցով կարող եք անդամագրվել։ Արամ, արի ավելի պարզ։ Տեսեք, փաստորեն էկրանի վրա գրված է HiID.org կազմակերպության հասցեն։ Մարդը մտնում է վեբկայք, բացում է, երևի ձեր համակարգչով փորձես ցույց տալ դու ինքդ։ Այո, դա դիմումնաձևը այսպեսին է, այսպեսի կարճ դիմումնաձև է, ինչպես սժեցի, անուն ազգանուն եւ այլն, մենք ուրեմն վերցնելու ենք, սա կարեւոր է, պասպորտի կամ ID որևէ երկրի ինֆորմացիան ստուգելու համար, որովհետեւ այստեղ չեն կարող fake-եր լինեն, այդպիսի համակարգ չի, սա ընտրություններ է եւ մենք միանձնյա մարդու ինքնությունը հաստատելուց հետո նա կստանա իր HiID քարտը, ինչպես կստանա, post-ով Այո, post-ով կստանա, իր նկարը կզետեղի, ինֆորմացիան կլրացնի, պարտադիր ինֆորմացիան ընդամենը այսքանն է, այսինքն հասցե, անուն, ազգանուն, ծննդյան թիվ, մազի եւ այլն գույն շատ քիչ եւ նաեւ այդ հասցեն եւ հավելյալ ինֆորմացիա, ինչպես նշեցի, դրանք որտեղ են ծնվել, այսինքն որտեղից են իրենց նախնիները, ինչ պրոֆեսիա, ինչ կրթություն ունեն եւ այդքանով հանդերձ նաեւ կնշեն, որ իրենք հայ են որտեվ այս ինքնության քարտը միայն հայերեն է տրվում, իրենց պասպորտի կամ driver license-ի ամերիկայի հիմնական միջոցով մենք կհաստատենք իրենց ինքնությունը, դրանից հետո կստանանք քարտը, այսինքն մենք քարտը կտպենք, կծրագրավորենք այս չիպը հատուկ եւ post-ով այո, կուղարկենք։ Շատ լավ, Արամ։ Հետո իրենց հաջորդ քայլը կակտիվացնեն այդ քարտը։ Շատ լավ, մարդը post-ով ստացավ իր HiID քարտը գեղեցիկ դիզայնով, իր լուսանկարով, այսինքն դա ID քարտ է։ Դրանից հետո ինքը ինչպես է օգտվում այդ քարտից։ Որտեղից պիտի իմանա, որ խանութներում, որ բիզնեսներում այդ քարտը ունի զեղչ եւ ինչ պիտի անի այդ զեղչը ստանալու համար, այդ զեղչը օգտվելու համար։ Այո, այդ ամբողջ համակարգը լինելու է ուրեմն ինտերնետի միջոցով լինելու է մոբայլ հեռախոսային application-ներ, այսինքն ցանկացած խանութը գտնելու, չգիտեմ, եթե հիմա շատ տարածում կա, Ամերիկայում բոլորը գիտեն, ասենք օրինակ Starbucks խանութ ման գալը
կամ երևի Հայաստանում է կա նմանատիպ շատ կներեք ծանոթ չեմ, բայց այսպիսի համակարգով գտնեն ամենամոտիկ խանութը կամ տվյալ ապրանքը որ ման են գալիս, Խանութների ցանկ, այս ճիշտ եմ հասկանում ես, լինելու է խանութների ցանկ, որը կախված է լինելու վեբսայթի վրա եւ մարդը կարող է հստակ պարզել, որ այս խանութում ինքը զեղչ ունի, այս խանութում չունի եւ արդեն իր ընտրությունը անի։ Այո, իրեն մոտ գտնվող խանութը, որը զեղչ կարող է տրամադրել, այսօր այդ հնարավորությունը կա, հեռախոսդ կմիացնես, կասի ես ուզում եմ հեռուստացույց եւ կասի ամենամոտիկ խանութը կամ ինտերնետով որտեղից գնես այդ հեռը, որպեսզի զեղչից օգտվես։ Նույնը նաեւ Amazon-ից եւ այլն օգտվելու։ Դա զեղչ է։ Իսկ ինչպես է ինքը մասնակցելու ազգային, այսպես կառավարման խնդիրներին, ինչպես է ինքը հարցումների մասնակցելու կամ ինչպես է ընտրություններ անելու տեղական կամ ես չգիտեմ խորհրդարանային ընտրություններ եւ այլն։ Ընդհանրապես այդ հարցումների մեխանիզմը այս քարտի հիմքում ընկած խնդիրներից մեկն է, որովհետեւ շատ շատերն են խոսում հայ ազգի անունից, բայց շատ քչերն են հայ ազգին հարցնում, թե հայ ազգ իսկապես դու ինչ ես ուզում կամ այս հարցը ինչպես ես ուզում լուծել։ Այդ մեխանիզմն եմ ուզում հասկանամ, եթե մարդը պարզապես քարտը արդեն ունի, ինչպես է ինքը իրազեկվելու այդ բոլոր իրադարձությունների մասին։ Կարծում եմ բավականին դա պարզ է այսօր մեր հասարակում, մեր ժողովրդի, որովհետև այսօրվա սոցիալական այդ կայքերը այդպիսի շատ հնարավորություններ են տալիս Facebook լինի, LinkedIn լինի եւ այլն նմանատիպ սիստեմը զուտ տարբերությունը այն է որ ֆեյքերի հնարավորություն չի լինի երբ որևէ ընտրության մասնակցելուց կամ որևէ հարցմանը պատասխանելուց առաջ բացի նայած լագին լինելուց այս քարտի միջոցով ձեր հեռախոսի կամ որ քարտը կպցնելուց ինքը ձեզ կանտենտիկացնի, այսինքն որ դա դուք եք միակ ձեր ձայնով կարող եք ուրեմն հանդես գալ, դրանից հետո արդեն մնացածը զուտ ֆորմաների եւ ֆորմալ եւ բոլորից ծանոթ ընտրական եւ հարցումներ պատասխանելու տարբերակ է, որը կարծում եմ շատ լավ, Արամ, ես ուզում եմ մեկ հեռախոսազանգի եւս պատասխանել, որպեսզի ստացվի։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում եմ իջեցնեք ձեր հեռուստացույցի ձայնը եւ մենք լսում ենք ձեր հարցը։ Արամ, ես ուզում եմ մեկ հեռախոսազանգի եւս պատասխանել։ Մենք լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը, նոր խոսեք։ Աշիզա կներեք։ Բարև Արամ։ Էսի լավ ջուր ես բերի այսօր։ Բարավոր ամենա ազգասեր մարդն է։ Մենք հերվից ճանաչում ենք իրան եւ թող բոլոր հայերներ մեր հարգելի Արամին հարգեն եւ իր նման ազգասեր լինեն։ Իսկ մի հատ փոքր հարց ունեմ պարոն Արամից, որ այդ ասված ցածր կրթություն ունեցողները կարող չկարանան, այսինքն մեծ մարդիկ չեն կարող 70-80 տարի մարդիկ այդ քարտը չեն կարող ունենան։ Իմ հարցումս այդ է։ Շնորհակալ եմ քեզ Արամ ջան, քեզ առողջություն եւ ժանգություն բոլոր հայերեն քոնման ազգասեր եւ մակուրսիտ եւ հասնող լինեն մեր հայ ազգին։ Առողջություն քեզ։ Հարցը ես տիպը Շնորհակալություն։ Բոլորից նման հացող հայերն ասել լինեն, բնականաբար ոչ բոլոր հայերը կարող են ունենալ ծնված օրվանից մինչև ուրեմն մահ, հուսով ենք 100-ից բարձր, բոլորը կարող են ունենալ դժվարություն ունենալու դեպքում ուրեմն այդ մասին մտածել ենք հեռախոսային սիստեմներ կլինեն, հաճախորդների սպասարկում կլինի, որ կօգնեն, ինչպես նաև տարբեր ձևերով կօգնեն ընտրություններին, ինչպես նաև առևտուր անելու համար, այսինքն մտածել ենք բոլոր տեսակի օգնություն տրամադրելու համար, շնորհակալ ենք հարցի համար, ինչպես նշեցի ծնված օրվանից այս քարտը, ես կարծում եմ պատկերացումս միշտ այդպիսին է եղել, որ երեխան ծնվելուց հետո առաջինը այս ինքնության, հայկական ինքնության քարտը մենք այսօր Սփյուռքում նույնպես ունենք արտագաղթ, ես երևի մեր Հայաստանի վարչապետի ձևով ասեմ, այսինքն այդ արտագաղթը մենք այսօր կորցնում ենք մեր հայերին Սփյուռքում եւ այս քարտը պետք է լինի այն քարտը, որ երեխան ծնված օրվանից իմանա, որ ինքը հայ է ծնվել եւ հայկական ինքնություն ունի։ Շատ լավ, Արամ, մեզ քիչ ժամանակ է մնացել, բայց մենք հեռախոսազանգեր ունենք, փորձենք պատասխանել դրանց եւս։ Բարև ձեզ, դուք եթերում եք։
Բարեցեք, նախ շնորհավորեմ թե նախաձեռնությունը, սակայն ինչ որ տեսանք պաստարի վրա անդամակցության համար պետք է նկատի առնվի նաև մեր ավագ սերունդը, որ բավական գիտակցություն պետք է ունենա ինտերնետային այս գաբի հետ կինոմնաթիրներ լեցնել, ուրեմն դերևս ավագ սերունդը պետքություն ունենա օգնության, որպեսզի իրենց մասնակցությունը ունենան։ Այո, շնորհակալություն ձեզ զանգի համար։ Ապա շատ լավ հարց է, սա մենք իհարկե շատ հայկական կազմակերպություններ կլինեն, որ կօգնեն, այսինքն դուք միջև մեր կազմակերպությունը Connective Communication կարող եք գալ տեղում, ուրեմն կօգնեն լրացնեն, երևի հայկական եկեղեցիները հուսով ենք կզբաղվեն այս հարցով, տարբեր տեղեր մեծահասակներ նրանք կօգնեն։ Ես իմ կողմից ավելացնեմ, Արամ, որ հուսով եմ, որ մեր հաջորդ հաղորդման Հայ-ID հաջորդ հաղորդման ժամանակ մենք արդեն կկարողանանք վեբսայթի կողքին գրել նաև հեռախոսահամար, որին զանգահարելով կարող եք բոլոր այդ կարգավորումները անել, այսինքն գրանցվել հեռախոսազանգի միջոցով։ Ես մի փոքր առաջ եմ անցնում, Արամ, բայց կարծում եմ կկարողանանք ապահովել։ Կա հեռախոսահամար, կա հենց հիմա կարից կարող է զանգահարել տարբեր հարցերով, հեռախոսահամար հենց կայքը մտնեք, ուրեմն մեր բոլոր ինֆորմացիան այնտեղ կա, այնպես որ կարող եք զանգահարել, կարող եք նամակ գրել։ Մենք եւս հեռուստացույցով այդ ինֆորմացիան գտանք, շատ քիչ ժամանակ է մնացել, բայց վերջին հեռախոսազանգը ընդունեմ, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո։ Արամինի նոմերը կարող եմ Արամինի վերցնեմ։ Հաղորդումն էլ Արամը։ Հաղորդումից հետո անպայման զանգահարեք, ես կտամ համարը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ոթե։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ճիշտ սկզբից չեմ նայել հաղորդումը, մի հարց։ Այդ կազմակերպությունը հետապնդում է շահույթ, թե չէ։ Ամենակարևոր հարցն է, շնորհակալություն։ Կազմակերպությունը շահույթ չհետամտող կազմակերպություն է, գրանցված է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես կխնդրեմ Արավին, ուրեմն այդ շահույթ չհետապնդող կազմակերպության անգլերեն անվանումը տալ, բայց մենք գրեթե ժամանակ չունենք արդեն, Արամ։ Հայ-ID non-profit շահույթ չհետապնդող կազմակերպություն է, ոչ քաղաքականացված կազմակերպություն է, այսինքն անդամները պարտադիր չի որևէ եւ կուսակցության անդամ եւ ինքը անձամբ կազմակերպությունը կուսակցականացված չէ, բայց այստեղ շատ կարևոր բան կա, պետք է հասկանալ, որ ամբողջությամբ կազմակերպությունը ինքը կարող է քաղաքականության մեջ մասնակցել, դա լինի, այսինքն մեր հավաքական ուժը ցույց տալ, լինի դա Ամերիկայի ընտրություններում, չգիտեմ, Ֆրանսիայի ընտրություններում, այսինքն հայկական լոբինգի համար, այսպես, եթե հավարժան։ Եղավ, մենք գրեթե ժամանակ չունենք, շնորհակալություն Արամ այս հաղորդմանը մասնակցելու համար, հուսով եմ, որ մենք հաճախ կհանդիպենք եւ կպարզաբանենք Հայ-ID-ի մանրամասնությունները մեր սիրելի հեռուստադիտողների համար։ Սիրելի հեռուստադիտողներ, սրանով այսօրվա մեր հաղորդումը ավարտվեց։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։